Երկուպարով տնական բարձր տրամադրության Պանադուրի Խաչատուր Աբովյանի անվան թիվ 9 հիմնական դպրոցի առաջին դասարանցիները հրաժեշտ են տալիս Այբենարանին։ Դասվար Այդա Մովսիսյանի օգնությամբ աշակերտները կազմակերպել էին միջոցառում նվիրված Այբենարանի հրաժեշտին։ Իրենց արտասանություններով, երգերով երեխաները գովերգեցին հայ գիժն ու հայրենին և իհարկե տվեցին հայ գրերի հեղինակ Մեսրոպ Մաշտոց մեծ ուսուցչի նկարագիրը, կարևորելով հայ գրերի դեժն ու նշանակությունը ազգի պահպանման ու հարատևման գործում։ Դեռ մեկ տարի առաջ նույն այս երեխաները անվստահ քայլերով մտան դպրոց, որտեղ չէին էլ գիտակցում, թե ինչ է սպասում իրենց։ Արժանանալով հիմա արդեն սիրելի դարձած ուսուցչուհու ջերմությանն ու հոգատար վերաբերմունքին, նրանք սովորեցին գրել, կարդալ, հանել, գումարել։ Եվ ոչ միայն դա, այս երեխաներն արդեն ծանոթ են մարդկային վեզգացմունքներին, ինչպիսին է սերը ծնողի, ընկերոջ, ուսուցչի, հայրենիքի ու դպրոցի նկատմամբ։ Առաջին դասարանցիներն իրենց ծնողներին ու հրավիրված հյուրերին հպարտությամբ էին ներկայացնում այն ամենը, ինչ հասցրել են սովորել այս մեկ տարվա ընթացքում, այն ինչ գիտեն նրանք դեռ քիչ է։ Բայց դա սկիզբն է ուսումնառության ու գիտելիքի ձեռքբերման հիմքն է։ Այժմ գիտության բանալին նրանց ձեռքին է, երեխաները խոստանում են ամուր պահել այն ու բացել գիտելիքի բոլոր հնարավոր դռները։ Ուղաց մեզ ուպյան տարել է, բանալի դավանդել, ձեր ծանդրը է բացելավը, ձեր նողամոր բերուկի եմ ծանդանում, ձեր հարանում, առոշություն, հաջողություն, երջանկություն ամլանլան նան բանել է ձեզ իմ սերի փոքիքներ, Գեղեցիկ կազմակերպած միջոցառման համար ուսուցչուհուն ու աշակերտներին շնորհավորություն ու շնորհակալություն հայտնեցին ծնողներն ու դպրոցի տնօրինությունը։ Մասնավորապես տնօրեն Անահիտ Վարդանյանը բարձր գնահատելով միջոցառումը նկատեց, որ այս պահը հիշարժան է եւ կարեւոր։ Ոչինչ չի խնայում այս երեխաներին վարժեցնելու, միավորելու, դժվար է, ամենը մի ընտանիքի, ամենը մի ծաղի, մի դաշտիրակության, մի ուսովորության եւ միավորել ու ստանալ ինչ-որ մի միասեր, համասեր մասը, դա շատ դժվար է, հատկապես այն ընտանիքների դուրս եկած երեխաներին, որոնց երեխաները չեն աջակցել մանկապարտեզ, այսինքն ամեն ինչ ուզում են նորից են սովորում, ամեն ինչ։ Շնորհակալություն ձեր շատ լավ աշխատանքի համար, ձեր երեխաներ, ձեր առաջին ուսուցիչ ով է, ձեր առաջին ուսուցիչը։ Իսկ դուք գիտեք, իմ առաջին ուսուցիչը է, մեր բոլորի առաջին ուսուցիչն ով է։ Այսօր շատ պատասխանատու բարերարացիք, շատ բան խոստացած, չմորանաք ձեր խոստացածները, չմորանաք ձեր մայրենի լեզուն, չմորանաք անաղարկ պահել, մաքուր պահել, միշտ գործածեք, միշտ պարտանաք, դու մարդու ազգի այն տեսակն է, որը շատ մեծ պատմություն ունի, դու հայր, երբևէ չմորանաք դա, երբևէ չամաչեք ձեր տեսակի համար, սովորեք լինել միշտ ազնիվ, միշտ ճշմարիտ, միշտ սկզբունքային, բանալի ունեք դուք, գիտության բանալին է տրվել արդեն ձեր ձեռքը, դուք գիտեք բերելու կարդալ, դուք խոստացած հաստափոր դիրքեր կարդալ, եւ ձեր խրոխտ պարը, եւ ձեր գեղեցիկ պարը, եւ ձեր եզաճկուն պարը, մեզ միշտ կուղեցեն, մենք շատ հուզվեցինք, ազվեցինք, շնորհակալ ենք ձեզ այդ գեղեցիկ պարի համար, որ պարգևեցինք ձեզ բարի ճանապարհ, ձեզ կանաչ ճանապարհ, բայց ամենակարևորը առողջ եղեք, ու եղեք ձեր ծնողների կողքին, եւ երախտագետ եղեք ձեր ծնողներին, որոնք ձեզնից ոչինչ չեն տնայում, անում են ավելի, քան կարող են, որ դուք դառնաք այնպիսի, ինչպիսի միգին ծանրանում, Միջոցառման վերջում երեխաներն իրենց դասվար Այդա Մովսիսյանից ստացան նաև լուսանկարների հուշագրքույկ։